Փորձեր։ Փորձեր։ Ու էլի փորձեր։ Ես Էդուարդ Խորոզյանն եմ, կլարնետար, 19 տարեկան։ Ես Հայկ Քեքեքյանն եմ, 18 տարեկան եմ, հոբոյահար եմ։ Եվ ևս 8 երիտասարդ տաղանդավոր երաժիշտ հանրային հեռուստաընկերության մեծ թիմի հետ պատրաստվում է երաժշտական կարիերայի գուցե ամենաբախտորոշ բեմելին։ Հայաստանն այս տարի կմասնակցի պատանի երաժիշտների Եվրատեսիլ մրցույթին։ Առաջին ալիքը վերջին տարիներին իր եթերացանկում բազմապատկել է դասական երաժշտության համերգների եթերաժամը՝ կրթելու, դաստիարակելու ու բարձրարժեք ներսերմանելու հանրային պատասխանատվությամբ։ Այս մրցույթին մասնակցությունը ևս այդ նպատակով է։ Ուղղակի սա մեր համար լավ առիթ էր, որպեսզի մենք կարողանայինք դասական երաժշտությունով զբաղվող պատանի երաժիշտների շրջանակում իրենց մասնագիտության հանդեպ մրցութային հետաքրքրություն առաջացնել։ Ամիսներ շարունակ առաջինի թիմը շրջել է մարզերով փնտրելու նոր տաղանդներ ու մրցույթը ևս դարձրել համերգների մի շարք, որի եզրափակչում հայաստանյան միջազգային ժյուրիի եւ հեռուստադիտողի քվեարկությամբ կընտրվի Հայաստանի պատվիրակը։ Մենք որևէ պարտավորություն չունենք մրցույթը անցկացնել հենց այս ձևաչափով, սա առաջին ալիքի ստեղծագործական թիմի որոշումն էր, քանի որ մենք իսկապես ուզում ենք մեծ հարթակ տրամադրել բոլոր այն պատանիներին, ովքեր որ ստեղծագործում են եւ աշխատում են այս ոլորտում։ Եզրափակիչ փուլ են անցել 10 մասնակից, ովքեր Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին ելույթ են ունենալու եզրափակիչ համերգ մրցույթի ընթացքում, եւ համերգը գլխավորում է դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Սկսած 1982-ից մրցույթը անցկացվում է 2 տարին մեկ, 12-ից 21 տարեկանների շրջանում։ Հայաստանը մեկ անգամ է մասնակցել 2012-ին։ Կանոնահար Նարեկ Կազազյանը գրավել է 3-րդ հորիզոնականը։ Մրցույթի մասին տեղեկացել եմ Instagram-յան գովազդից, առաջին հերթին հենց մտա իրենց վեբկայք, ցանոթացա պայմաններին եւ հասկացա, որ անպայման պետք է մասնակցեմ, որովհետեւ սա շատ լավ հնարավորություն է ցանկացած երաժշտի համար։ Այս փուլերը շատ հաճելի են եւ շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ, որովհետեւ թե նվագախմբում, թե շատ պատոժան ժյուրին եմ լսում եւ շատ կարեւոր է թե նրանց խորհուրդները, թե նրանց կարծիքը եւ թե մեր շփումը նույն տարիքակից երաժիշտների հետ, եւ կարող եմ ասեմ, որ թե ես եւ կարծում եմ բոլոր երաժիշտները շատ մեծ աճ են գրանցում։ Առաջինը հրավիրում է մասնակցելու եզրափակիչ համերգին ու միասին ընտրելու լավագույն պատանի երաժշտին։ Մենք հնարավորություն ենք տվել այս անգամ մեր դասականը գնահատող հեռուստադիտողին նաև քնել տոմս, մասնակցել այդ նկարահանմանը եւ ունկնդրել լավ երաժշտություն։ Տոմսերը բաց վաճառվում են եւ մարդիկ կարող են գնել եւ ներկա լինել այդ հրաշալի միջոցառմանը։ Ապրիլի 13-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա նախընտրական փուլի եզրափակիչ համերգը։ Այդ օրը պարզ կդառնա Նորվեգիայում օգոստոսի 17-ին Հայաստանը ներկայացնող պատանի երաժշտի անունը։ Համերգը կհեռարձակվի առաջինի ուղիղ եթերում։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։